Ինչպես նշել ենք արդեն, Ժնևյան հանդիպումից, Ժնևյան բանակցություններից հետո որևէ արդյունք չկա։ Ադրբեջանը ցինիկաբար շարունակում է խախտել հરાդաթարի ռեժիմը, այդ թվում հարվածներ հասցնելով խաղաղ բանակավայրին, բանակավայրերից Մայրաքաղաքին, Շուշին եւ այլն։ Ինչ է սա ցույց տալիս, նշել ենք։ Համառակաղաղների միասնական ջանքը արդյունք չտվեց։ Եվ այս բարակայուն բավական կարևոր է դառնում, թե նրանից յուրաքանչյուրը ինչ գործողություններ է ծավալել, ծավալում, պատրաստվում ծավալել այս գործընթացներք։ Եվ այստեղ պիտի անդրադառնանք Ամերիկայի միացայի միացյալ նահանգներին։ Հենց սկզբից նշում էինք, որ ամերիկյան ողվածքը, ամերիկյան կեցվածքը բազմանաթիվ հարցեր են առաջացնում։ Սկսած նրանից, երբ ամերիկյան կողմը փորձում էր հույսեր հայտնել, որ Ահաբեկիշներ չեն եկել տարածաշրջան, Թուրքիան չի մասնակցում այդ գործընթացին, չի համագարկում այդ գործընթացը, վերջացած նրանով, որ Ամերիկայի միացյալ նահանգների նախագահին պետքեր 24 ժամից ավել հասկանալու համար, որ հրդադատը չի գործում։ Այժմ մենք ցույց ենք ամերիկյան մինոր նախաձեռնության հետ կամ դրա վերաբերյալ հայտարարության հետ, որը բավականին մեծ հարցեր է առաջացնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդականը նշեց, որ հրատաթարի պահպանման համար, ներելով մի շարք պատժառներից, նրանք փորձում են պայմանավորվել սկանդինավյան երկրների հետ սկանդինավյան խաղաղապահների ներգրավելու համար։ Արաջին հայացքից ça տվում է բավականին անկամ կարելի ասել կառուցողական ինչ որ մտեցում կամ ինչ որ առաջարկ կամ աշխատանք բայց եկեք մի փոքր նայենք տողերի առանքում այսինքն խաղաղապահների գումարտակ կամ խաղաղապահների դիտորդների կլինի դա ռազմական կլինի դա դիտորդական առաքելություն կազմակերպել սկանդինավյան երկրների հետ ինձ թվում է պատկերացնում ենք չէ որքան ժամանակ կարող է տևել Այն բանական, երբ այսօր Արցախը դիմակայում է ագրեսիայի Ադրբեջանի կողմից, Թուրքիայի կողմից եւ այդ ահաբեկչական խմբավորումների կողմից, երբ ամեն օրը արժի մարդկային կյանքեր մտնել այսպիսի ցորսընդած եւ սա համարել տրամաբանական, կներեք, որևէ կերպ չի ստացվում բացի կտրամաբանության մեկ այլ բեկում ևս քաղաքապահ առաքելությունը ի սկզբանե Ղարաբաղյան գործընթացի ներքո դիտարկվել է որպես առաքելություն քաղաքական կարգավորման ներքո այսինքն երբ կա հրադադար գործում են զինադադարի պայմանները կա քաղաքական համաձայնությունը որևէ ձևով կամ տեսքով և դրա կոմպոնենտ քաղաքապահ գործունեությունը Դրանից էլ նաև բխող ինչպես նշում են Միացյալ Նահանգների նույն այդ անվտանգության հարցերով խորհրդականը որ դա չի դիտարկվում համանախակա երկրներից տարածաշրջանային շահեր ունեցող երկրներից այլ օրինակ վերում է սկանդինավները Ա այո, այն տրամաբանության մեջ, որ քաղաքական գործընթացն ընդառանում է առանց կրակոսների զինադատարի પરાգայում, որպես գործոն, սա կարելի է հասկանալ, բայց երբ որ հրադադարը չի ստացվում կողմերից մեկից քեցվածքի պատճառով, մենք պիտի գործ ունենք քաղաքացիական պարտադրման հետ, ոչ թե պիտի գործ ունենանք երկարատև գործընթացի իդեմս սկանդինավյան պետությունների ներգրավում, եւ մի փոքր նշում եւս։ Սկանդինավյան պետությունները կամ ՆԱՏՕ-ի անդամեն կամ շատ ծերտ համագործակցող ՆԱՏՕ-ի հետ որպես քառուցի։ Մյուս երկրների հետ կապված արդյունքներն անդրադառնալու։ Տողերի առակում Կարեն Բեկարյան, Կապան Արմյուս